Air Armenia ավիաընկերության տնօրեն Արսեն Ավետիսյանը պնդում է, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը իրեն ծեծելու հրաման է տվել։ Հերացու անվան թիվ 1 հիվանդանոցային համալիրում հոսպիտալացված Ավետիսյանը այսօր ազատության հետ զրույցում պատմեց, որ շաբաթ օրը երեկոյան 18:30-ի սահմաններում Հայրապետյանի ընտանիքին պատկանող հարսնակար ռեստորանի հարևանությամբ գտնվող ֆուտբոլի ակադեմիայում հանդիպել է Ռուբեն Հայրապետյանի հետ։ Հենց այդտեղ էլ իրեն ծեծել են։ Ավետիսյանը համաձայնեց խոսել, բայց առանց տեսախցիկի։ Ռուբեն Հայրապետյանը իմ ձեռքից քաշելա, ես փորձել եմ ձեռքս ազատել, կողքից արդեն բոլորը միահամուռ կերպով սկսել են ինձ հարվածել։ Ես չեմ տեսել ով այնց հարվածել։ Ես ընկած եմ եղել գետին, եւ որից հետո ինձ տարել են արդեն մի այլ տարածք։ Ռուբեն Հայրապետյանը նույն նորից այն տարածքում է եղել ու ինքն իմ հետ շարունակել զրույցը։ Կոտրվածքներ ու կապտուկներ ունեցող Air Armenia-ի տնօրենը ասաց, որ անձամբ Ռուբեն Հայրապետյանը իրեն չի հարվածել։ Գործարարը հրաժարվեց մանրամասներ հայտնել ծեծի պատճառների վերաբերյալ, ավելին չասաց, պատճառաբանելով, որ երկար խոսելը իր համար դժվար է եւ որ կխոսի առաջիկա օրերին։ Փոխարենը միջադեպի վերաբերյալ որոշ մանրամասները հրապարակել Արսեն Ավետիսյանի կինը, Իզաբելա Մելքումյանը Սերժ Սարգսյանին հասցեագրած նամակում։ Կինը պնդում է, որ Ռուբեն Հայրապետյանը շուրջ 40 զինված անձանց ներկայությամբ ճնշել է իր ամուսնուն և պահանջել ստորագրել մի գրություն, որ իբր իր ամուսինը Հայրապետյանին գումար է պարտք։ Ծեծված գործարարի կինը պնդում է, որ ամուսնուն մոտ 2 ժամ զրկել են ազատությունից և սպառնացել են, որ առանց թուղթը ստորագրելու ազատ չեն արձակի, և միայն լրատվամիջոցներում տեղեկություն հայտնվելուց հետո են ամուսնուն բաց թողել։ Իզաբելա Մելքումյանը նամակում պնդում է, որ թեև դիմել է իրավապահներին, բայց ամուսնու և ընտանիքի անվտանգությամբ մտահոգված է։ Այսօր Արսեն Ավետիսյանի շատ հարազատներ հիվանդանոցում շրջում էին։ Նրա եղբայրը Արտյոմ Ավետիսյանը ազատությանը պատմեց, որ եղբայրը թիկնապահ չի ունեցել, քանի որ կարիք չի եղել։ Ռուբեն Հայրապետյանի հետ իր տեղեկություններով եղբայրը հանդիպել է ֆինանսական հարցերով Air Armenia-ի գործերի հետ կապված։ Ռուբեն Հայրապետյանի հետ ընդհանրապես Արսենի ու իր կապը ես չեմ տեսնում։ Պատրվածք ունի, կարել են մարմնի վրա վնասվածքներ, մեջք, կողք, ոտք, տենց, հա, ոտքերի հարվածներ ինչ-որ։ Հետք պարբերականի վարկածով միջադեպը կարող է կապված լինել Տարոն ավիա ընկերության հետ։ Air Armenia-ն այս ընկերությանը հնարավոր է գումար է պարտք, քանի որ ժամանակին այս ընկերությունից ինքնաթիռ է վարձակալել։ Ավետիսյանի եղբայրը հաստատեց, որ այս ընկերության ինքնաթիռը շահագործել են, սակայն այլ մանրամասներ չպատմեց։ Ինքը ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը այսօր հեռախոսազանգերի չէր պատասխանում, չհաջողվեց կապ հաստատել նաև նրա օգնականի հետ։ Միջադեպին չի արձագանքել նաև ֆուտբոլի ֆեդերացիան։